2022 թվականի միջազգային բանակային խաղերի հատուկ մղում մրցաձևի անցկացման կանոնակարգով այս տարի այն բաղկացած է լինելու 3 փուլերից։ Առաջին փուլում բեռնափոխադրումներն են։ Այն ներառում է ավտոամբարձիչի միջոցով հատուկ բեռի և զինամթերքի բարձումը մեքենայի վրա, ապա մեքենայի բարձումը երկաթգծային հարթակի վրա, պարտադիր ամրակապում, հետո իջեցում ու զինամթերքի տեղափոխում դեպի ուղղաթիռ և արգելագոտու հաղթահարում։ Երկրորդ փուլը դա վստահելի պաշտպան փուլն է, որտեղ մեկնարկից հետո անձնակազմի կողմից հաղթահարվում է կրակագրոհային արգելագոտիկ, հետո իրականացվում է նռնակի նշանակետային նետում, հրաձգություն ինքնաձգից և հրաձգություն Մակարովի ատրճանակից։ Սրան հաջորդում է անվտանգ բնագիծը՝ մեքենայով վարակված տեղամասի հաղթահարում, մեքենայի մասնակի մշակում, վարորդի կողմից ձախ դիմային անվի փոխարինում պահեստայինով։ Անձնակազմը և ընդհանուր զորամասը տվյալ մրցաձևին մասնակցում է առաջին անգամ, ակնկալիքները շատ մեծ են, անձնակազմը պատրաստված է փորձառու վարորդներն և յուրաքանչյուր տարերի մշակումով ցուցաբերում են գերազանց արդյունքներ։ Մասիսի երկաթուղային կայարանում շարժակազմի վրա բարձման բեռնաթափման ժամանակ անվտանգության կանոնների պահպանման հրահանգավորումն են անցնում 2022 թվականի միջազգային բանակային խաղերի հատուկ մղում մրցաձևի մասնակիցները։ Տեխնիկայի բարձման բեռնաթափման համար պատասխանատու է պարապմունքի ղեկավարը, իսկ մեքենայի խցիկում պետք է լինի միայն վարորդը։ Մշակված են հատուկ կանոններ, օրինակ, երկաթգծային հարթակի վրա անվավոր տեխնիկան պետք է բարձրանա 30 աստիճանանկյան տակ, ցածր փոխանցման վրա, առջևի կամրջակը միացված։ Եթե տեխնիկայի քաշը գերազանցում է վագոնի բեռնակարողունակության 50%-ը, ապա բարձվում է մեկ միավոր տեխնիկա, կանգնեցվում հարթակի կենտրոնում և այլն։ Մոտորապես պարապում ենք 2 ամիս, ներգրված են լավագույն վարորդներով, ավարտելու ենք պարամունքները 10 օրից, այս պահին գիտելիքները գերազանց են և պատրաստ են մեր խնդիրը կատարենք գերազանց։ Պարապմունքների վերջում անակնկալ երկաթուղայիններին հատուկ մղում մրցմանը մասնակցող անձնակազմին աջակցելու և մասնագիտական օգնություն ցուցաբերելու համար զորամասի հրամանատարի կողմից մի խումբ երկաթուղայիններ արժանացան պատվոգների։ Զավեն Մաթևոսյան, Արամ Սիմոնյան, Զինուժ։